Ժողովուրդ օրաթերթի իշխանությանը մոտ կանգնած աղբյուրները փոխանցում են, որ իրավապահները օր ու գիշեր աշխատում են կաթողիկոսի եւ նրա հարազատների դեմ կոմպրոմատներ հավաքելու ուղղությամբ։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ իշխանություններին ինֆորմացիա է փոխանցվել, որ վեհափառի եղբայրը Եզրաս արքեպիսկոպոսը քայլեր է ձեռնարկում Ռուսաստանի Դաշնություն տեղափոխելու Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի աթոռանիստը, որպեսզի այնտեղից կաթողիկոսը անվտանգ կառավարի հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Ինչի համար իշխանությունները հակաքայլեր են իրականացնում նրա դեմ։ Դա էր նաև պատճառը, որ նախօրեին իշխանական լրատվականը հրապարակեց Ազգային անվտանգության ծառայության խայտառակ պաշտոնական գրագրությունը, ըստ որի Եզրաս արքեպիսկոպոսը ԿԳԲ-ի գործակալ է եղել Խորհրդային Միության տարիներին։ Իշխանական մեր աղբյուրները փոխանցում են, որ խոշորացույցի տակ են նաև կաթողիկոսի մյուս հարազատները, եղբորորդիները, բարեկամները, ստուգվում են նրանց բոլորի կապերը, ճնշումները կաթողիկոսի դեմ ավելի ուժեղացնելու համար։ Նշենք, որ նախօրեին գրել էին՝ կաթողիկոսի դեմ ռեպրեսիաներն ավելի են ուժեղանալու, հրաժարականի պահանջը չիրականացնելու դեպքում կաթողիկոսին իրավապահները կալանքի կտանեն, ստիպելով հրաժարական գրել։